Երկրապահ կամավորականների միության վարչության նիստերի դահլիճում փետրվարի 4-ին կայացավ Երկրապահ կամավորականների միության վարչության եւ մարզխորհրդի նախագահների ընդլայնված նիստ։ Նիստը նախագահում էր Երկրապահ կամավորականների միության վարչության նախագահ Սասուն Միքայելյանը։ Ներկային վարչության անդամներ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարար, Երկրապահ կամավորականների միության վարչության փոխնախագահ Վաղարշակ Հարությունյանը, Ազգային ժողովի Պաշտպանության եւ Անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Անդրանիկ Քոչարյանը, գեներալ լեյտենանտ Մարտին Կարապետյանը, Արամ Սարգսյանը։ Մինչ նիստի մեկնարկը ներկաները 1 րոպե լռությամբ հարգեցին հերոս նահատակների հիշատակը։ Օրակարգի հարցերն էին։ Քննարկում սեպտեմբերի 27-ին պարտադրված պատերազմում ընդհանուր իրավիճակի եւ երկրապահ կամավորականների միության մասնակցության մասին։ ԵԿՄ վարչության հանձնաժողովների նախագահների համալրման վարչության նախագահությունը ընտրելու մասին։ Առաջարկություն ԵԿՄ վկայականների փոփոխման, նոր վկայականների եւ նոր մեդալի հաստատման մասին։ Երկրապահ կամավորականների միության նոր անդամագրության, պատանի երկրապահ եւ երիտասարդ երկրապահ ակումբների դերի բարձրացման եւ համալրման մասին։ Ընթացիկ հարցեր։ Վարչության նախագահ Սասուն Միքայելյանը ներկայացրեց օրակարգը, որը դրվեց քննարկման եւ ընդունվեց միաձայն։ Վարչության նախագահը անդամները շնորհավորեցին պաշտպանության նախարարին պաշտոնը ստանձնելու արդիվ։ Միքայելյանը շնորհակալություն հայտնեց ներկաներին պատերազմի օրերին համախմբվածության համար։ Մենք միշտ ուժեղ ենք եղել եւ համախմբված ենք եղել։ Մենք մեզանում ենք։ Մենք դրա համար անկախ պաշտոնից, դեմքից, դիրքից Եսի գիտեք, որ Սպասգինի օջախն է, եւ մենք ոնց որ իրա թողած գործի հետնորդներն ենք, պետք է կարողանանք իրոք փառքով պահենք Արցախյան ազատամարտից մինչև այսօր զոհված հաշմանդամ դարած մեր տղերքին, ինչու՞ չէ նաեւ այն տղերքով, այսօր կենդանի են, տարբեր հարցերում մեծ խնդիրներ ունեն, մենք պետք է կարողանանք համախմբված լինենք, մենք կարողանանք պետք է ամեն ինչի ցանկախ մեզի ճիշտ պահենք, որ ընդհանուր մեր Հայաստանի ներքաղաքական վիճակը, թե ընդհանուր սահմանների պաշտպանությունը, որ պահվի։ Քննարկումներին մասնակցեցին եւ իրենց կարծիքներն արտահայտեցին նիստի բոլոր անդամները։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարար, Երկրապահ կամավորականների միության վարչության փոխնախագահ Վաղարշակ Հարությունյանը երկրապահի մասին խոսելիս շեշտեց. Սա կառույց է, որը պատմություն ունի։ Միաշանակ երկրապահ ցույց տվեց, որ պատրաստված կառույց է, սա կառույց է, որը պատմություն ունի։ Սա կառույցը, որը իրար ճանաչում են ինքը հիմա իր գույությամբ, լուծում է նաև այդ աֆգանսկի սինդրոմի հարցը, ինքը պատրաստում է ջահել սերունդ։ Օրակարգի երկրորդ հարցով ձևավորվեցին եւ համալրվեցին վարչության հանձնաժողովները, ընտրվեցին հանձնաժողովների նախագահներ։ ԵԿՄ վարչությունում հետ այսուկը գործեն հետեւյալ հանձնաժողովները. Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության, Արցախի Հանրապետության Պաշտպանության բանակի եւ Հայաստանի Հանրապետության Արտակարգ իրավիճակների նախարարության հետ համագործակցությունը համակարգող հանձնաժողով նախագահ Մարտին Կարապետյան։ Երկրապահ կամավորական միությունը, որը գրանցված հասարակական կազմակերպություն է, վերևից մինչև ներքև ուղղահայաց կառավարման մեխանիզմ։ Եվ այստեղ կարևոր է, որ այս երկրապահ կառավարների միության ջոգատները, գումարտակները, բաշտերը լինեն համագործակցության պլանի շրջանակներում զինված ուժերի գլխավոր շտաբի պետի կամ գլխավոր շտաբի հետ, որոնք ներգրաված կլինեն մեր երկրի պաշտպանության կամ պահպանության պլանների մեջ և կիրառման պլաններում նախատեսված կլինեն։ Հայաստանի Հանրապետության պետական մարմինների հետ աշխատանքները համակարգող հանձնաժողով նախագահ Անդրանիկ Քոչարյան։ Ֆինանսական հարցերի, տնտեսական ծրագրերի, գույքի եւ տրանսպորտի շահագործման հարցերի հանձնաժողով նախագահ Բարսեղ Բարսեղյան։ Կազմ հրահանգչական, կադրային եւ աշխատանքի տեղավորման հանձնաժողով նախագահ Վարդան Պետրոսյան։ Գաղափարախարոշչական աշխատանքների, միջոցառումների կազմակերպման եւ կրթամշակութային հարցերի հանձնաժողով նախագահ Հակոբ Հակոբյան։ Արտաքին կապերի հանձնաժողով նախագահ Արագ Էտիկյան, պատանի երկրապահ եւ երիտասարդ երկրապահ կառույցների աշխատանքները համակարգող եւ սպորտի հանձնաժողով նախագահ Սամսոն Խաչատրյան, պարգեւատրությունների եւ խրախուսանքների հանձնաժողով նախագահ Մամվել Հովսեփյան, սոցիալական եւ առողջապահական հարցերի հանձնաժողով նախագահ Ղուկաս Ուլիխանյան,
հանձնաժողովներում ընդգրկվելու եւ այնտեղ աշխատանքներ իրականացնելու ցանկություն հայտնեցին վարչության այլ անդամներ եւս։ Օրակարգում քննարկվող հարցերի շրջանակում հաստատվեց երկրաբահ կամավորականների միության վկայականների նոր տարբերակը։ Քննարկումների արդյունքում ԵԿՄ-ն առաջիկայում նախատեսում է ունենալ եւս մեկ բարձրագույն պարգև՝ Եռամիասնություն Շքանշան, որում պատկերված են Արարատ լեռը, Մայր Հայաստան հուշահամալիրը, Տատիկ Պապիկի արձան հուշարձան կոթողը։ Նիստի ավարտին հաստատվեց, որ երկրաբահ կամավորականների միությունը շուտով կսկսի նորից մեծածավալ աշխատանքներ իրականացնել, կլինեն նոր անդամագրումներ, կբարձրացվի պատանի և երիտասարդ կառույցների դերը։ Ինչպես ասում էր Սպարապետ Վազգեն Սարգսյանը, «Մեր ճակատագիրը մեր ձեռքում է, մեր հավաքական կամքն ու դիմադրողականությունը պիտի մեծացնենք, փրկությունը դա է, մեզ ավելի մեծ փորձություններ չեն սպասվում, քան արդեն ունեցել ենք»։